Հայաստանում են Բուլղարիա տնտեսության տարբեր ոլորտները ներկայացնող 11 ընկերություններ, որոնք խորապես հետաքրքրված են մեր երկրի տնտեսությամբ։ Անկախ փաստից, որ այսօրվա տնտեսական և առևտրային կապերի զարգացումը դեռևս հեռու է երկու պետությունների շահերից և հնարավորություններից, Բուլղարիայի Հանրապետության տրանսպորտի և կապի նախարար Ալեքսանդր Ցվետկովը հավատում է, որ երկու երկրները կարող են միացնել իրենց ջանքերը մեկ այլ ավելի արդյունավետ և փոխշահավետ համագործակցության համար, հատկապես երբ մեզ համար գրավիչ է Բուլղարիայի հարկային ռեժիմը, իսկ բուլղարների համար մեր շուկան։ Որ աս ֆորումը մի շարնագե հիմքը որ տրված է երկու տարի հետո եւ հարաբերությունները Բուլղարիայի եւ Հայաստանի բիզնեսի բիդի զարկանա եւ շատ լավ գիտեք որ արևոս Բուլղարիա Եվրամիությունն է եւ ավելի բիզնեսի հանդեպ ավելի լավ կորդոնություն գրնա Բուլղարիա։ Նշեմ, որ անցած տարի Հայաստանի եւ Բուլղարիայի միջև ընդհանուր ապրանքաշրջանառությունը կազմել է 146 միլիոն 282 հազար դոլար, որից արտահանումը 60 միլիոն 24 հազար դոլար է, իսկ ներմուծումը 86 միլիոն 258 հազար դոլար։ Հայաստանից Բուլղարիա արտահանվել հիմնականում ալյումին, հանքաքար, իսկ ներմուծվել են հանքային նյութեր, յուղեր, պլաստմասը եւ փայտե իրեր, ածուխ, թուղթ, մեխանիկական ապրանքներ։ Մեր երկրի կառավարությունը պատրաստակամություն է հայտնել աջակցելու եւ նպաստելու բուլղարացի գործարարների գործունեությունը Հայաստանում։